Շրջափակման պայմանավորված Ստեփանակերտում գործող հացի փռերն ալյուր ստանում են փուլերով սահմանափակ քանակությամբ։ Գործընթացը վերահսկում է գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը, որպեսզի հավասարաչափ բաշխում իրականացվի։ Եթե ճանապարհները բացվում է, ալյուրը գալիս է, անում ենք։ Մի հետ քիչ ենք անում, հետ շատ ենք անում։ Իսկ եթե չէ, քիչ միջ ստանում ենք անում։ Փռերի հիմնական մասը գործում է գիշերվա ժամերին, այդ կերպ խուսափում են էլեկտրաէներգիայի հովարային անջատումներից։ Հացաբուլկեղենի արտադրությամբ զբաղվող Նորայ Ռավաքյան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը ևս այդ ռեժիմով է աշխատում, վստահեցնում են, ալյուրի պակաս չեն ունեցել։ Բնականոն ձևով պետությունը մատակարարում է մեր ալյուրը մինչև հիմա։ Պակաս չեք զգացել ալյուրի մինչև հիմա, չեմ կարող ասեմ։ Հետո ոնց կլինի։ Օրինակ քանի օրվա ալյուր եք ստանում։ 3 օրվա ալյուր գյուղի աջակցության հիմնադրամում հայտեք ներկայացնում 3 օրվա ալյուր, վերջանում են նորից արդեն հայտեք ներկայացնում 3 օրվա համար։ Ալյուրի հետ կապված Արցախում խնդիր չունենք, վստահեցնում են նաև գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամից, ընդգծում են, հացի հումքի պաշարները բավարար են միջև հացահատիկի բերքահավաքը։ Ալյուրի բաշխումը հացաբուլկեղենի արտադրամասերին և համայնքներին համակարգված ձևով կատարվում է հիմնադրամի կողմից։ Փուլերով, այո, որպեսզի կարողանանք վերահսկենք և հավասարաչափ բաշխում իրականացնենք հետագայում խնդիրներից խուսափելու համար։ Իսկ առաջիկայում արդեն սպասում են մերքահավաքը, որից հետո ընդհանրապես խնդիր կարծում եմ չենք ունենալու։ Արցախում հույս ունեն, որ մերքահավաքից հետո կհաջողվի ծորերնի և ալյուրի պաշարները համալրել։ Գենադի Երեմյան, Դավիթ Հարությունյան, Օրլարատվական։